Սա ուսանողի համար, չգիտեմ, մեծ քայլ է ավելի լավ սովորելու, ավելի առաջ գնալու նպատակներին հասնելու համար։ Անի Խաչատուրյանը մեկն է այն հազարավոր ուսանողներից, որոնք տարիների ընթացքում իրենց աշխատասիրությամբ, բարձր առաջադիմությամբ ու նպատակասլացությամբ արժանացել են Տաշիր բարեգործական հիմնադրամի ուշադրությանը, ստանալով խրախուսական դրամական պարգևներ։ Նրա դեպքում ուրախությունն ու ոգևորությունը կրկնակի էին։ Անակնկալը նա ստացել էր ծննդյան օրը։ Երբ դու չես մտածում անգամ, որ կլինեն նման հետաքրքիր պահեր, նման հետաքրքիր առաջ մղումներ։ Շատ ուրախացա, շատ անսպասելի էր։ Իհարկե, այստեղ կարևորը գումարի չէ, այլ այն, որ մեզ գնահատում են։ Ճիշտ է, սովորում ենք մեզ համար, բայց շատ հաճելի է, որ խրախուսվում ենք։ Շատ լավ նախաձեռնություն է եւ պետք է խրախուսել, որպեսզի կրթության մակարդակը բարձրանա Հայաստանում։ Կրթությունն ու գիտությունը երկրի զարգացման առաջնահերթ ուղղություն համարելով Կարեն եւ Սամվել Կարապետյան եղբայրները հիմնադրամի ստեղծման առաջին օրերից մինչեւ այսօր շարունակաբար աջակցում են ուսանողներին, ուսման վճարների փոխհատուցումից մինչեւ սոցիալական ու տրանսպորտային խնդիրների լուծում։ Կարապետյանների ընտանիքը միշտ էլ առանձնահատուկ ուշադրություն է դարձնում կրթության եւ գիտության ոլորտներին եւ նրանք պարբերաբար տարիներ շարունակ կատարում են այս ոլորտներում ներարկումներ որպես ներդրում ապագայի համար, որովհետեւ կրթության եւ գիտության ոլորտում կատարված ներարկումները, հա, ֆինանսական, իրենց արդյունքները տալու են տարիներ հետո։ Եվս մեկ անգամ շնորհակալությունս եմ հայտնում մեր շատ-շատ սիրելի, շատ հարգարժան ու պատվարժան մարդկանց՝ Կարեն եւ Սամվել Կարապետյաններին, որոնք երբեք իրենց ջանքն ու եռանդը, իրենց հնարավորությունները, իրենց այս խրախուսանքներն ու բարեգործությունները մեր մարզից չեն խնայել եւ շատ շռայլ են եղել։ Այսօրվա լավ ուսանողը երկրի վաղվա բարօրությունն է։ Մանկավարժների ընտանիքում ծնված եւ դաստիարակված Կարապետյան եղբայրները սա քաջ գիտակցելով են շարունակաբար ներդրում անում կրթության եւ գիտության ոլորտում՝ ձևավորելով ուժեղ պետության հիմքերը։